Արմենիան խոշոր արժի պարտություն է ձեր մեկնաբանությունը խաղի գոլի դերում եւ ինչպես պլան։ Ճիշտ ասած, երկու կողմից սխալ սխալից հետո գոլը բաստավեցին, հետո երկրորդ խաղակ ես էլ փորձեցին հետ բերել խաղը, եւ ինձ թվում է ստացվում էր գոլերը չկարողացնում, գոլային պայերը վերջնում ասերը չէին կարող ստացել։ Ինձ թվում է խաղը փոխեց երկու կողմից սխալները։ Պարոն Վասկանյան, ցանկ միջ փոփոխություն կատարեցիք, հա, երկու հատ, դա ինչով է պայմանավորված։ Է, որովհետև առաջ քաղաքեսին հենդակը չեն կարողանում ներում բայել, եւ դա ես ընդհանրապես մեծ կիսապաշտպաններից եմ գալի, ինչ երկրորդ քաղաքեսին ես դուն ավելի լավ է ստացում, արդեն հենդակը կարողանում եմ մեն հենդակ բայել ավելի բերողներ ձեր։ Ընդամենը 4 օր առաջ եկա հանդիպում հասկացա հնարավորը, որ թիմ ամբողջությամ չէր հասել վերականգնել այս խաղից, այդ խաղից առաջ։ Իսկ պատճառը չեմ ուզում, բայց ամեն դեպքում եկեք հաշվի առնել, մենք Ռուսաստանի հետ շատ դժվար խաղ ենք անցկացրել, որ հաշվի առնելով, որ մեր ֆուտբոլիստները խաղում են Հայաստանի առաջնությունում եւ Հայաստանի առաջին խմբի առաջնությունում, իհարկե դա կարող է ապրել, բայց ամեն դեպքում ժամանակ կար, թվում է թե վերականգնել, բայց ամեն դեպքում առնությունը ճիշտ է։ Ինչոր Ռուսաստանի խաղալիներ այն չէ, ինչոր այսօր։ Պարոսյան Հայկ Հրուսյանն ու անվիճացրան անսպորտում են եզրներով, բայց կենտրոնում այդ խաղը այդքան շատ համեց չէ, որքան եզրը։ Չէ, կարծում որ կենտրոնում խաղի ամենագետային դիկում այս օրադրանց գույն առաջաղացում։ Դե ես դրա ասեցի, քանի որ հենց առաջ է հարկեսին այդ պրոբլեմը դրանում է, որ կենտրոնում ամենագետային դիկում չեն կարող գնդակ խաղալ։ Իսկ մեր հարձակվողներին ընդհանրապես մենք խաղում ենք 3 հարձակվողով։ Չենք հասնում գնդակ մատակարարել, կամ եթե մատակարարում ենք, արդեն ուշ է լինում նրանց մոտ 2-3 ֆուտբոլիստներին։ Հա, պատճառը դա է, որ երկրորդ հարկեսին ասում փոխեցին հինակետայինների։ Պարոն Ոսկանյան, տարբեր տարիքային հավաքականներում լինում են ֆուտբոլիստները, առաջատարներ, որոնք իրենց հետևից ծանր ֆայրին տանում են խաղը, սովորաբար մեր հավաքականներում նաև երիտասարդական լեգիոներներ են, Նուրբան Միջախչյան, Հայկ Գրեսյանը։ Հարցեք իրենց առավելագույն է սխաղով հավաքականին են խաղում այնպես, ինչպես իրենց արդյունքներում կամ ստացվում է, ստացվում է ընդհանրապես սխալվելով է իրենցից։ Դե, ճիշտ ասած, իրենց ակումբներին ուրիշ, օրինակ իրենց ակումբներում խաղում են ավելի փորձառու, ավելի կարևոր մեծ ֆուտբոլիստները։ Այստեղ ավելի, ինչպես ասած, ավելի ցածր առաջնության ֆուտբոլիստների հետ են խաղում։ Իհարկե, բայց իմ կարծիքով նրանց ցանկությունը մեծ է։ Նույնիսկ ասեմ Հայկ Գալստյանի առաջին գոլի դրվագում նա սխալվեց, բայց նրա ցանկությունը խաղալու այնքան մեծ է, մեծ է, ես անգամ շատ ժամանակ նրան ասում եմ, որ ավելի շատ չվազի, ավելի շատ իր դիրքում ունի։ Հա, չեմ կարող դրանից ոչինչ, որովհետև նրանց ցանկությունը շատ մեծ է, թե խաղում, թե Պարոն Վասկանյան, վաճառ տեղեկություն է տարածվել, որ հավաքական հրավիրվել Օհանջոր ԿՖ-ն, նրա մասին ինչ կասեք եւ ինչ ֆուտբոլիստներ են հավասար։ Նա հետևել է Օհանջոր ԿՖ-ի խաղերին, ճիշտ Մոնպելիերում էր, հիմա Փոֆելանան, Տեղափոֆելանան։ Հրավիրել են, նայեցին, բաց տպավորություն չի կրել ավելի ֆուտբոլիստա եւ առաջիկայում ինձ թվում է, եթե հաստատ դերի հարցերը լուծվի, կարող է նրան երիտասարդ դառնալ։